Ուսումնական տարի մեկնարկել է, բայց կան ավագ դպրոցներ, որոնք դասագրքեր չունեն, վստահեցնում է Գալիոտ մասնավոր ավագ դպրոցի տնօրենը։ Ըստ նրա, որոշ դեպքերում էլ 10-րդ դասարանում աշակերտները սովորում են 9-րդ դասարանի դասագրքերով։ Գիտեք, ինչ կան դասագրքերով սովորում։ Ամենայնպես դեռ շուկայում չկան եւ ծնողները այդ առումով մոլորված։ Միջդեռ կրթության ազգային ինստիտուտի տնօրենը վստահեցնում է, որ դասագրքերի խնդիր չկա։ Պետք է ճշտել, դա ինչ թյուրիմացություն է։ Բոլոր դասագրքերը ժամանակին հաստատվել են, երաշխավորվել են։ Եթե դրանց օրինակները իմ սեղանին դրված է արդեն 10 օր, ես չեմ կարող ենթադրել, որ հանկարծ որևէ հրաշքով, որևէ դպրոցում այդ դասագիրքը հասարժել է։ Նա առաջարկեց այցելել ցանկացած ավագ դպրոց և համոզվել։ Իբրև իր խոսքի հավաստիացում պարոն Ղուկասյանը զանգահարեց տիպ 29 դպրոց, որտեղ դասագրքերի մատակարարման հարցը գրեթե լուծվել էր։ Կրթության ազգային ինստիտուտի տնօրենը նշեց, որ դասագրքերի խնդիրը առաջացել է միայն հումանիտար խոսքի բնագիտական առարկաների ու ռուսաս լեզվի հետ կապված։ Այս դասագրքերի բովանդակությունը դեռ չի հաստատվել և դեռ պարզ չէ, երբ կհաստատվի։